Բարև ձեզ, ես Սարգիսն եմ։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ իրականությունն ավտոպահեստամասերի շուկայում։ Արեստավորները բաժանվում են երկու խմբի՝ Բարեխիղճ Բարեխիղճովիչ, ովքեր բարեխիղճորեն կատարում են իրենց աշխատանքը, և Խափեմ Ծախեմիչ, ովքեր անգամ չինական պահեստամասերը վաճառում են օրիգինալի փոխարեն և ասում, որ դեր են կանգնում։ Արդյունքում նրանք շատ փող են աշխատում, իսկ դուք մնում եք խափված։ Արաք Առաքում, մենք աշխատում ենք պաշտոնական ներկայացուցիչների հետ և Առաքում պահեստամասեր ցանկացած վայր հաշված ռոպեների ընթացքում միմիայն խանութի վաճարկի գնով։ Արաք Առաքում, խնայեք ձեր ժամանակը և նյարդերը։